Հարգելի ռադիո լսողներ, այսօր տաղավարում հյուրընկալ ենք շարժման ակտիվիստից Ալոշա Գաբրելյանին։ Բարի երեկո, պարոն Գաբրելյան։ Բարի երեկո։ Պարոն Գաբրելյան, 2020-ը բոլորիս համար անցյալը վերաժորելու տարի էր նաև։ Այս ու հետ ոռն է լինելու Արցախյան շարժման օրվա խորհուրդը։ Մենք վերաժavor ենք այս ինիքիատիվուն, են, որ մենք ունեցել ունեց ենք հախտանակներ, պետական շինարություն, հոգսը դա պատրաստ է ինչ-այլ հայերենիքին ներերվել միած մանկավարի շուրջ իհարկե բայց ցավոք շর্তին նաեւ վերջին պատերազմում մենք բավականին ճջուցին եւ պարտություն կրեցինք ոչ ժողովրդի մեհքով իհարկե ես կասեի օրվա իշխանությունների մեհքով իսկ ինչ վերաբերումն ապագային ապագայում նորից պետք է վեր առժակ խայորելով այս ամենը նախապատրաստուենք նոր պայքարի վայ կարը դի շարունակեն քանոն մեր պետական անկախության, ոչ թե այսօր եւ ցավալի է նորից նորից լսում եմ տարբեր լրատվախմբերից, որ որոշ նաեւ ես ասեի ղեկավարների կողմից քայլեր է կատարում, որเปզին կամաց-կամաց ինտեգրվենք Ադրբեջանի Սոցավալի եմ նշում, որ եթե այդ իրողք այդ բաները կան, չեմ ուզում ցանրանալ այդ շատ ասելիք կտրաշորջ, բայց մեր պետական անկախության uğոցանք պայքարը պիտի շարունակվի։ Ա պարոն Գապրելան ճիշտ նշեցիք, հայությունը անկճախտի մեջ է, ինչպես կրկին արtnացնել կրակը մարդկանց մեջ ու վերակենդանացնել ազգային ոգին։ Պայկարով, միայն ու պայքարով ես որի էս հպարտ նրանով որ, որ վերաձնունդի հերապարակից երիտասարդներ բավականին քայլում էին դեպի ազատ դեպի ուրեմն Սեփանակերտի ղուշա համալիր եւ բայց ինչ որ գաղափար պիտի դնենք, այսինքն այն գաղափարը որ նրանք գնում են որ վերաձոննդի ժամանակաշրջան ենք ապրել, այսօր այլ օրակ օրեր կա, ես կարծում եմ թե այդ ամենը պիտի մտնի մեր իդեալական հոկեբանուչանի մեջ, գաղափարի մեջ, ցավում եմ որ այդպես է ստացվել, որտեղ իմ քարտիկով անհրաժեշտ է եղել, որպեսզի ինչ որ բան ասվեր, այսինքն կมี միտինգի նման մի բան ասել, թեկուզ եւ ժանժամանակվակ ակտիվիստներ է, բայց ցավում եմ որ այդ բանը չկատարել։ Ուղղակի շարժեր է դեր կամ այսօր համեր պիտի լինի խոսք չկար հասկանում եք մեր պայքարի այսօր պիտի խոսք կնջեց ու ես կարծում եմ թե պետք է ստեղծվի այդ բանը այսինքն պետք է նաև միավորվել ինչ որ ես չեմ ասում քաղաքական այլ հասարակական ինչ որ շարժում ձեռնարկել որเปզի մեր պետական պետականության ես կասիի վերականգնման ովթե այսօր կոռուպցիան արչիվում են շարունակվի ավարուն գավելան օրինակ 33 տարի առաջ հաջողեցին արցախցիները հաջողեց հայությունը բայց այսօր նույն դรามաբանությամբ առաջնորդվելը արդյոք կօգնի մեզ թե պետք է ինչ-որ փոփոխություն մտցնել մեր ձྲագրերի մեջ գիտեք այն ժամանակ հիմնականում միացման գավաթներ որի շուրջ համախողվել էինք եւ հիմնական կոչը այն էր որ վերան միավորվենք բաց հետագայում մենք զգացինք որ ը միջազգային դրույթներ կան իհարկե իրավաբանական այսպես եւ մեր ճանապարհը պետք է մեր ազատ քնորոշման իրավունքի տեսակետից մենք անկախ չանձրբերենք բայց 30 տարիների ընթացքում ճիշտ ասած այդ ուղությամ գնում ենք եւ շոշափելի հայեր կար ես ունիկատյուն եմ առաջի իհարկե ցավալի է որ քաղաքական գործ ցածների աջակցում է ստանում ցային հայաստանի հանրապետություն բայց կար գար մեր պետական անկախության ճանաչման ուղությամ բավականին քայլեր են կատարել եւ այսօր ցավոք սրտի այսօր մենք տեսնում ենք որ այն ինչ որ կատարվել է կարծես թե ժուրն է ընկնում եւ այդ ուղությամ մեր հիմնական պայքարի խորհտանիշը այսպես պետք է պետք է հիմնականում լինի մեր պետականության եւս ազգերի ինքնորոշման իրավունքի տեսակետից վերագնդմանը մեր պատմական հողերի ասինք ամբողջական տիրույթ Շաշման օրերից որն է ամենատպավորիչ դրվագը ձեր հիշողություններում, խնդրում եմ։ Միտեք նախ 87 թվականի նոյեմբերին, որի ես անցա ակտիվ քեսադիրք ունեցա, այն ժամանակ հասկացեք, որ խորհրդային տարիներում շատ դժվար է խորհրդային чиновниքի համար, իհարկե ես էի քաղցան համակարգի ռեկավարը մտնել ամիջապես շաշման մեջ։ Առաջինը տա էր, որ երբ ան առաջի ստորագրությունս դրեցի, երկրորդը երբ նորագյուղում տեղ ունեցավ հանդիպում աշման ակունքներում կազմnatsi գրմուրադյանի, Վաչես Սարոխանյանի հետ աշկերյանի ակտիվի, որը ինձ ավելի ողքը ընդեց եւ ես հասկացա ինչ ուղիղսան պիտի։ Իսկ ամենակարևորը Պետրվարյան իրադարձուներն էին, երբ մենք հասանք այն բանի, որ ժողովրդ վոտկի կանեց, ասինքն գավաթը անցալեց ժողորդ, massaya կան արդեն եւ որ ժողորդ վոտկի տանեց։ Ամենակարևորը, այսօր կարևոս գավաթներ առաջա դրես, բայց հենց այդ իվից է ներ չլեն։ Բացի երբ բաղապարը ընդունում է հասարակության mass-աները լայն, այդ ժամանակ հաջողությունը անշուշտ լինում էր։ Եվ մեզ հաջողվեց որպես ի ফেব্রুয়ারি 13-ին շրջկենտրոններում որոշ, որից հետո 15-ին առաջին հանավաքը ձեռնարկել, նախապատրաստել ու անցկացնել Ստեփանակերտ վերացամնդի հրապարակում, իսկ 20-ին პარզեր Եվ ես հատկապես շատ կարևորում եմ 15-ը, 13-ը եւ 15-ը։ Իմ քանկի մեջ ամենա ցայտուն օրերն էին դրանք։ Շնորհակալություն, պարոն Գապելյան, եւ հուսանք, որ այն լավատեսությունը, որը կար մինչ պաτερազմ, այսուհետ էլ կկրկնապատկվի եւ մենք կունենանք հերթական հաղթանակ։ Օստոց։ Շնորհակալություն։ Խնդրեմ։